ինչը կլրացնի քո ներսի աղաղակը, մեր շրջապատը, հիվանդությունը, ցավը, կորուստը, սուքը, ամեն բան ուզում է քո ներսի աղաղակը լրացնել, ամեն բան ուզում է փակել քո բերանը, որ դու Հիսուսին չկանչես, երբ ես վերջի անգամ կանգնեցրել Հիսուսին քո ներսի աղաղակով, ապրելու, ունենալու, պատասխանը ստանալու գաղտնիքը քո հավատքի մեջ, ինչպիսի հավատքով ես մոտենում Աստծուն, ինչպիսի որոշումով ես մոտենում Աստծուն, դրանից էլ կախված է քո հետագա ընթացքը, ինչը կլրացնի քո ներսի աղաղակը.